Չէ, եկեք ես միանգամից փառատեմ բոլորիս մտահոգությունը, գոյատևման համար չի, սա զարգացման համար է եւ զարգացումը կա եւ մենք տեսնում ենք հիմա կասեմ ինչպես, ինչ վերաբերում է ինչ չափանիշներով չափելիությունը, ինչպես ենք չափում այդ զարգացում ասածը, հարակրթության ոլորտում մենք Teams այդ բանի անդամ ենք, որտեղ հարցումների մակարդակով գնահատվում է արկավիճակը, այն տխուր թիվը, որ վերջերս տարբեր առիթներով վերջին անգամ 3 հայտարարվեց մանկավարժական համալսարանի 100-ամյակին, որ մինչև 10 տարեկան երեխաների շատ մեծ տոկոսը ֆունկցիոնալ անգրագիտություն ունի, այդ Teams-ի ուրեմն չափումներն են ընդունված ինչ-որ մեթոդաբանությամբ, այժմ մենք նախատեսում ենք, որ մենք պիտի բացի Teams-ից կա նաև PISA այդ համակարգը, մենք նրանենք անդամակցում և չափենք չափելիությունը հանրակրթության ոլորտում։ Նախնական ունենք որոշակի ոգևորիչ նախնական թվեր, քանի որ դրանք պաշտոնական չեն, մենք չենք հրապարակում, բայց հուսադրող տվյալներ ունենք այդ նոր չափարուշները, որ ներդրվել են Տավուշի մարզում, զուգահեռ գնում է, ուղղակի ես ուզում եմ հանգստացնել մեզ բոլորիս, որ կա դրական դինամիկա, այդ դրականը չափել են մեր գործընկերները, բայց նա պաշտոնական բնույթ չի կրում այս պահին, դրա համար մենք չենք ուղղակի բարձրաձայնում, ուղղակի որ հարց հնչեց, դրա համար ես առայժմ այսքանը, բուհական համակարգում կրթության ռազմավարությունը գիտեք, հիմա գնում ենք խոշորացման, պարոն Պապոյան, բուհական համակարգում մենք պիտի վարկանիշային այդ ցանկերում լինենք այս պահին, այդպես որ ասեմ, բուհական համակարգում ինչ-որ թռիչքաձև կամ ինչ-որ ռեֆորմներ, մենք պատրաստվում ենք դրան, գիտեք, մենք հիմա պատրաստվում ենք մտնել այդ ռեֆորմի գործողության մեջ, որից հետո արդեն առավել հստակ կլինի։ Շնորհակալություն, ինչ վերաբերում է հուշարձաններին, կուզեի մի քանի բառ ասեի, իրականում արդյունքային ցուցանիշը պարոն Պապոյան նույնը չի եւ չի կարող լինել, որովհետեւ տարբեր հուշարձաններ ենք մենք վերականգնում, օրինակ այս թվականին մենք գումարներ, մենք աշխատանքներ ունենք, որ պիտի ավարտենք այս տարվանից վերականգնողական աշխատանքներ ունենք, նախագծան նախահաշվային փաստաթղթերը արդեն ունենք, տարվա սկզբից պիտի վերականգնման շինարարական աշխատանքները սկսենք, աշխատանքներ ունենք, որ մյուս տարի հենց սկսվեց, մենք պիտի նախագծան նախահաշվային փաստաթղթերը պատվիրենք, որոնք շատ բավականին թանկ աշխատանքներ են, եւ ունենք հանրահարական, մենք ունենք բերդերի ամրոցների եկեղեցիների մի մեծ ցանկ ունենք, որոնք բոլորն են ըստ էության առաջնահերթ վերականգնման եւ պահպանման կարիք ունենք, հիմա մեր ռեսուրսները ուղղակի չի բավականացնում, մաքսիմալ լծված ենք այդ գործին, այնպես որ տարբեր նույն լորի բերդը դա մի տարվա չի, երկու տարվա չի, դա տարիներով պիտի մենք մաս-մաս վերականգնենք, իսկ դա ամենը լուրջ գումարների հետ է կապված։ Եթե կարելի է սպարզաբանեմ, հետո եթե ավելացնելու բան կունենաք պայման, տեսեք, թվային առումով մեծ հաշվով փոփոխություններ չունենք, միգուցե որակական ունենք, այո, հասկանալի է, որ կարող է լինի մի փոքր հուշարձան եւ մի հատ շատ մեծ ինչ-որ մոնումենտալ մի բան, որտեղ բնականաբար գումարային տարբերություններ կա, ես հենց այդ ակնկալիքով էր իմ հարցը, որովհետեւ մի դեպքում վերականգնման աշխատանքները անցած տարի 6-ը, այս տարի 7, այսինքն նման մեկի փոփոխությունն է, որը չի արտացոլում գումարի, այսպես ասենք, 3 անգամ փոփոխությունը, հա, կամ 4 անգամ փոփոխությունը։ Հաջորդ հարցի հետ կապված
նույնը կինոյի դեպքում, այսինքն բովանդակությունը այդտեղ նույնն է։ Հա, իմջալուս մի բան, սննդի մասով ես ուղղակի բացեմ, այնտեղ ինքը մի ամբողջ մեծ հոդվածի տակ է մտնում, որը կոչվում է Պարտադիր կրթության առաջին մակարդակում սովորողների ընդգրկվածության, գրագիտության եւ համակողմանի զարգացման բարձր մակարդակի ապահով, այսինքն տարական կրթությունն է։ Սա ենթադրում եմ եւ ամեն ինչ, սկսած անվճար Այբենարանից մինչեւ ուսուցիչների աշխատավար, ճիշտ եմ հասկանում, դրա մեջ մտնում են թե ոչ։ Լավ, կընտրեմ դա պարզաբանեք, որովհետև այստեղ սնունդ ստացող երեխաների թիվը 104,366 է նշված եկող տարվա համար։ Կընտրեի պարզաբանեիք այս տարի որքան են ստացել, որովհետև երբ որ նայում եմ գումարը, գրեթե նույնն է, 400 միլիոնի տարբերությունն է, ենթադրում եմ, որ սնունդ ստացող երեխաների քանակը այդ դեպքում երևի թե այս տարի էլ է եղել 104,000։ Մենք արդյոք դա մեր բոլոր տարական դասարաններում սովորող երեխաներն են, թե ոչ, ես հարցը եմ ուզում պարզաբանեմ, որտեվ իմ տպավորությամբ կարծես թե դպրոցներ կան, որտեղ անվճար սնունդ չկա։ Եթե ձեր երեխան դպրոց է գնում Երևանում, չէր կարող այս ծրագրից օգտվել, որտեվ ծրագիրը Երևանում չի իրականացվում, եւ հիմա պարզաբանեմ, ծրագիրը մեզ մոտ սկսել է իրականացվել 2010 թվականից Մակի Պարենի համաշխարհային ծրագրի աջակցությամբ, Ռուսաստանի Դաշնության կառավարության ֆինանսավորմամբ, եւ տարեց տարի 2016 թվականից սկսած մարզերի, ուրեմն այս ծրագրից օգտվել են բոլոր տարրական դասարանների երեխաները մարզերում, Երևանում, ինչպես նշեցի, ծրագիրը չի իրականացվել, եւ նրանք ստացել են մեկ անգամյա սնունդ։ Բոլոր են դպրոցներն, որտեղ հնարավոր է եղել սնունդը տրամադրվել տաք ձևաչափով, որտեղ հնարավոր չի, 4 սնունդ է տրամադրվել։ 2016-ից սկսած յուրաքանչյուր տարի որոշակի մարզեր անցում են կատարել բյուջետային ֆինանսավորմամբ, այսինքն ՄԱԿ-ի Պարենի ծրագրից եւ Ռուսաստանի Դաշնության ֆինանսավորումից անցել են, ուրեմն, մեր բյուջեյով ֆինանսավորման, եւ այս տարի իրականացվում է վերջին երկու մարզերի անցումը, ուրեմն բյուջե, դրանք Արմավիրի եւ Կոտայքի մարզերն են, եւ մյուս տարվա հունվարից բոլոր 10 մարզերի տարրական դասարանների երեխաների տարրական այս կրթության ընթացքում սննդից օգտվելու ծրագիրը կիրականացվի պետական բյուջեի ֆինանսավորմամբ, եւ ձեր նշած տարբերությունը ստեղության երկու մարզերի երեխաների թվի տարբերությունն է։ Ասեմ նաեւ, որ մենք այստեղ ունեցել ենք բավականին լուրջ պրոբլեմ, որովհետեւ օրական ծրագրի համար հատկացվել է մեկ սովորողի հաշվով 140 դրամ, որից 120-ը սննդի գումարն է, եւ 20-ը հատկացվել է խոհարարների վարձատրությանը։ Ինչպես գիտեք, բավականին մեծ գնաճ է գրանցվել, եւ մենք նախորդ ուսումնական տարում ունեցանք լուրջ խնդիր, որ հատկացվող գումարները չէին բավարարում եւ դպրոցները փաստացի չէին կարողանում ձեռք բերել սննդամթերքը եւ իրականացնել ծրագիրը, եւ այս տարվանից վերանայեցինք մեկ սովորողին հատկացվող ուրեմն գումարի չափը օրական, եւ այժմ միայն սննդի համար հատկացնում ենք շուրջ 152 դրամ, եւ դրան, ինչպես նշեցի, գումարվում է նաեւ խոհարարների վարձատրության համար հատկացվող մեկ սովորողի հաշվով օրական 20 դրամը, եւ կարծում ենք, որ այստեղ որոշակի ռիսկայնություն կա կապված գնաճի տեմպերի հետ ծրագրի հետագա կայունության շարունակականության ապահովման համար։ Միևնույն ժամանակ պիտի նշեմ, որ այս տարի իրականացվել է հետազոտություն Երևանում ծրագիրը իրականացնելու համար, եւ Երևանում մի քանի մոդելներ են քննարկվել, որտեղ այստեղ հնարավոր է գործի նաեւ պատվիրակված ծառայության, հա, սննդի պատվիրակման մոտեցումը, եւ ինչպես նաեւ այլ հնարավոր տարբերակներ, 4 մոդելներ են մշակվել, իրականացվել է Երևան քաղաքում բոլոր դպրոցների ենթակառուցվածքների ուսումնասիրություն, որի ընթացքում պարզ է դարձել, թե որ դպրոցներում ճաշարանների ինչ վիճակում են եւ ինչպիսի աշխատանքների կարիք կա, ու արդեն այս աշխատանքների ամփոփումից հետո մենք կքննարկենք նաեւ Երևանում ծրագրի իրականացման հնարավորությունը։ Միաժամանակ ասեմ, որ ծրագիրը միայն սննդի տրամադրման մասին չի, երբ որ մարզերը անցում են կատարում
ազգային ծրագիր, այսինքն բյուջեից ֆինանսավորման, նախընթաց էլի ենթակառուցվածքների ուսումնասիրություն է արվում եւ բոլոր դպրոցներում համապատասխան շինանյութ է տրամադրվում, ճաշաններն են վերանորոգվում, սարքավորումներ են տրամադրվում, որպեսզի սննդի ծառայությունը պատշաճ կազմակերպվի։ Միայն անցյալ տարի Գեղարքունիքի մարզում 23 դպրոցների ճաշարաններ վերանորոգվեցին, ամբողջությամբ հագեցվեցին այնտեղ, որտեղ այդ խնդիրը կար, եւ սա նաեւ ամբողջական ծրագիր է, որտեղ այդ կոմպոնենտները ներառվում են։ Ինչ վերաբերում է ձեր նշած տողին, ուղղակի շատ կարճ ասեմ, որ դասագրքերի գումարը այս տողի մեջ չի մտնում, դա առանձին գումար է բյուջեում տարրական դասանների դասագրքերով ապահովումը, ինչպես գիտեք, բոլոր դասագրքերը անվճար են տրվում տարրական դասաններում, այստեղ ներառվում է կրթության կազմակերպման ծախսերը բացառությամբ դասագրքերի, այսինքն տարրական մակարդակի ուսուցիչների աշխատավարձը, պահպանման ծախսերը, որոնք որ հատկացվում են դպրոցներին ըստ ֆինանսավորման բանաձևի, ինչպես գիտեք, ֆինանսավորման բանաձևն էլ փոխվում է մյուս տարվանից, արդեն կառավարության որոշումը կա, գործելու է նոր կարգը, ընդ որում կուզեմ սա հատուկ հստակեցնել, որ նոր կարգի համաձայն սննդի բաղադրիչը ներառվել է ֆինանսավորման բանաձևում եւ այլևս առանձին տողով այդպես չի արտացոլվի։ Հոսալսերը պատասխանվեց, որ կինոյի մասով մենք չէ, հա։ Պարոն Պապյան, մենք ունենք արդյունքային ցուցանիշների փոփոխված տարբերակը, չգիտեմ ինչի է նույնը եղել, բայց ենթադրում եմ, որ մեծ տարբերություն չի լինի, որովհետև հայ կինոստուդիան, գիտեք, կառավարության որոշումով միացվեց ազգային կինոկենտրոնին, այսինքն այնտեղի վավերագրական ֆիլմերի արտադրությունը եւս պիտի նույն կանոնակարգով ընթացակարգով անցնի, ինչ որ խաղարկային ֆիլմերն են, հետո ուզում ենք նույն այդ բյուջեի մեջ ավելի շատ միջոցներ հատկացնել անիմացիոն ֆիլմերի արտադրությանը, ունենք փայլուն ռեսուրս այստեղ, բայց շատ քիչ ենք իրականում ֆինանսավորում, ընդամենը այդ գումարի մեջ 50 միլիոնի չափով, եւ դա պայմանավորված է նաեւ նրանով, քան որ հիմնականում ֆիլմ արտադրությունը տեղի է ունենում ԵԽ համատեղ ֆիլմ արտադրության կոնվենցիայով, այսինքն նայած թե մենք փոքրամասնականով ենք մասնակցում, թե մեծամասնականով ենք մասնակցում, դրսից գումարներ բերելու համար մենք էլ մեր մասնակցայնության չափը պիտի մեծացնենք, եւ այս հանգամանքներով է պայմանավորված այդ ցուցանիշները, ֆիլմերի քանակը եւ այլն։ Շնորհակալություն, հուշարձանների մասով դուք ճիշտ եք, իրականում 6-ի փոխարեն 7 է, բայց գումարը էապես է աճել, պայմանավորված է կոնկրետ երկու խոշոր ծրագրերով, միջոցառմամբ, հա, որը մեկը վերաբերում է մոտ 260 միլիոնի կարգի հայոց ցեղասպանության համալիրի թանգարանի եւ հուշարձանի բարեկարգմանը, եւ մեկը 117 միլիոն վերաբերում է Քոբայրավանքի սեղանատան վերականգնման, այսինքն երկուսը միասին քեսի շատ գումար է։ Շնորհակալ եմ, համեցեք Տիգին Ստեփանյան։ Շնորհակալություն, ես շատ հարցեր ունեմ, առիթից օգտվեմ, քանի որ բոլոր փոխնախարարները նաև ներկա են։ Ասեմ, որ հարցերից գրեթե ոչ մեկը իմ կողմից չեմ հնչեցնելու, ես ունեմ մեկ մտահոգություն դրա մասին խոսեմ, մնացած բոլոր հարցերը ձեզ ուղղել են, այսպես ասած, ձեր ենթակայության տակ աշխատող աշխատակիցները, ուրեմն շատ ողջունելի է, որ 23.5 միլիարդ դրամով ավելացել են այս նախարարության ծախսերը, ենթադրում եմ, որ որոշ առումներով մենք նաև աշխատավարձի բարձրացում կունենանք, ուզում եմ նշել նաև, որ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը նախագիծ է բերել և հանձնաժողովում դրական եզրակացություն է ստացել, մենք առաջիկա քառորդի նիստում կքննարկենք նաև նվազագույն աշխատավարձը բարձրացնելու հարցը 68.000-ից դարձնելով 75.000 դրամ, այսինքն այս հիմքով կբարձրանան ոչ միայն նվազագույն աշխատավարձ ստացող աշխատակիցների աշխատավարձը, այլ նաև նվազագույն աշխատավարձից բարձր աշխատավարձ ստացողներինը, բայց այնուամենայնիվ կցանկանայի նաև նախարարության դիրքորոշումը լսել, հարց են ուղղել թանգարանների աշխատողները, գրադարանի աշխատողները եւ դերասանները, թե արդյոք 2023 թվականին իրենք ունենալու են աշխատավարձի բարձրացում, հաշվի առնելով, որ այս բոլոր հիմնարկները ինչ-որ չափով ոչ ֆորմալ կրթական միջավայր, նաև
Ձեր պետական գերատեսչության կոնկրետ գործընկերները, որպիսի ցանկացած քաղաքացի նախադպրոցական տարիքից մինչև մեծ տարիք, 0-ից պլյուս անվերջություն, այսպես ասած, կարողանա նաև ոչ ֆորմալ կրթության շրջանակներում ստանալ համապատասխան, իրենց պահանջմունքներին համապատասխան կրթական ծառայություններ. Ես կցանկանամ, որպիսի նախարարությունը իր դիրքորոշումը հայտնի առ այն, որ մենք թե հանրակրթական դպրոցներում, թե նախադպրոցական կրթական հաստատություններում ունենք ուսուցիչներ, ովքեր ունեն միջին մասնագիտական կրթություն, և ունենք ուսուցիչներ, որոնք 90-ական թվականներին, բոլորս հիշում ենք այդ տարիները, ավարտել են չհավատարմագրված, այսինքն չլիցենզավորված պետական հավատագրում չունեցող բուհեր, և դարձյալ աշխատում են տարբեր պետական հաստատություններում։ Կցանկանամ լսել նախարարության դիրքորոշումը, թե մենք ինչ ենք անելու այս աշխատողների գործունեության, հետագա գործունեության հետ, որտեղ մենք գիտենք, որ հատկապես միջին մասնագիտական կրթություն ունեցող ուսուցիչների մասով կառավարությունը մոտ 12 տարով հետաձգել էր, որպեսզի այս ժամանակահատվածը բավարար լինել և նրանք փորձեին բարձրագույն կրթություն ստանային, բայց այնուամենայնիվ բոլորը չէ, որ օգտվել են այս հնարավորությունից։ Այստեղ նաև ինձ համար կոնկրետ խնդիրը այն է, պարոն Դումանյան, որ մենք մի կողմից չենք ճանաչում այս ուսուցիչների կամ մանկավարժների բարձրագույն կրթության վկայականը, բայց մյուս կողմից նրանց մեջ կան մարդիկ, ովքեր տարակարգի մեխանիզմի շնորհիվ են աշխատավարձի բարձրացում գնացել կամ կամավոր ատեստավորմանն են մասնակցել և գրանցել են որոշակի հաջողություններ։ Երկրորդ մյուս հարցս, որը վերաբերում է կրեդիտային համակարգին, Տիկին Անդրեասյան, դուք վերջերս գրառում էիք հարե, որ կրեդիտային համակարգը Սյունիքի մարզում փորձարկվել է, և իսկապես շատ այս հարցը նաև ինձ է շատ ուզում, արդյոք կրեդիտային համակարգը ներդրումից հետո մենք դպրոցից բուհ անցումը ավելի սահուն կդարձնենք։ Մյուս հարցս վերաբերում է հայկական Սփյուռքին, Սփյուռքի նախարարության օպտիմալացումից հետո շատ են լինում խնդիրներ կապված դասագրքերի հետ, ինչպես նաև ուսուցիչների վերապատրաստման հետ։ Ցավոք, համավարակով պայմանավորված, ինչպես նաև պատերազմով պայմանավորված, մենք վերապատրաստումներ իրականացնում էինք ոչ առկա միջոցով, որոնք այնքան էլ էֆեկտիվ չեն։ Կցանկանամ, որպեսզի դուք թիվ հնչեցնեք այս առումով, մենք ինչ առաջընթաց ունենք, և արդյոք մեր Սփյուռքի բոլոր կրթօջախները բավարարված են դասագրքերով, իսկ ուսուցիչների վերապատրաստումը գտնվում է հենց այն ալիքի, հենց այն տեմպի վրա, որը որ պետք է գտնվեր։ Կցանկանամ պարոն Խզմայլյանը պատասխանի, այստեղ խոսեցինք գույքի ապահովման հարցերով մշակութային կենտրոններում, ինչպես նաև տարբեր թատրոններ, ես կցանկանամ հասկանալ, որքան էլ որ համայնքներում գտնվող մշակութային կենտրոնները, դրամատիկական թատրոնները հոակներ են, համայնքային ոչ առևտրային կազմակերպություններ են, այնուամենայնիվ ես կցանկանամ, որպեսզի կրթության պետական լիազոր մարմինը նաև իր հովանավորչությունը, հովանոցը փռի նաև այս կրթօջախների վրա, որովհետև շատ լավ է, որ Երևանում չկան այն առաջնահերթ խնդիրները, որոնք այսօր ունեն մարզերը, բայց համայնքապետերը իսկապես չեն հասնում, ձեռքերը չի հասնում դրամատիկական թատրոններին կամ մշակույթի կենտրոններին, որպեսզի կարողանան արմատական փոփոխություններ անեն, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կարծում եմ, հավասար իրավունքներ ունի Երևանում ապրող քաղաքացիների առումով։ Վերջերս քաղաքացիների ընդունելության ժամանակ ընդունել եմ Լոռու մարզի ներկայացուցիչներին, ովքեր խոսեցին և խնդիր բարձրացրեցին մասնավորապես Սպիտակի դպրոցների մասին, ասելով, որ երկրաշարժից հետո գրեթե բոլոր դպրոցներում կողքին փոքրիկ ինչ-որ տնակներ են պատրաստվել, որպեսզի ժամանակավոր կրթության կազմակերպումը այդտեղ իրականացվի, հետագայում արդեն անդրադարձ կկատարվի դպրոցներին։ Այստեղ հրաշալի է, որ մենք առաջիկա 5 տարվա ծրագրում թիվ ենք հնչեցնում 300 դպրոց, թե 300 մանկապարտեզ, կներեք, այս պահին թվերը չեմ հիշում։ Հնարավոր է արդյոք աղետի գոտում գտնվող մասնավորապես Սպիտակ համայնքի դպրոցների առումով որոշակի տող առանձնացնենք, որովհետև փաստորեն այս մարդիկ շարունակում են 88-ի ավերիչ աղետից հետո մինչ այսօր իրենց ուսուցումը կազմակերպել այսպես ասած դոմիկներում, ինչպես դոմիկներում ապրում են, այնպես էլ դոմիկներում կրթություն են իրականացնում։ Քաղաքացիներ են դիմել, հաշվի առնելով ռուս-ուկրաինական
պատերազմը, գիտեք, մեծ թվով նաև հայազգի ներկայացուցիչներ են գալիս Հայաստան եւ այստեղ խնդիր ունեն ռուսերեն լեզվով իրենց երեխաների կրթությունը շարունակելու։ Տիկին Անդրեասյան, շատ եմ խնդրում, եթե հնարավոր է, ասեք, մենք քանի դպրոց ունենք համայնքներում եւ Երևան քաղաքում, որոնք ունեն ռուսական սեկտորներ եւ մարդիկ կարող են երեխաներին այստեղ տանել, եւ արդյոք չեք գտնում, որ կան հրաժեշտություն, եթե այստեղ էլ թվով սահմանափակում ունենք, մի քիչ վերանայենք թվերը, որովհետեւ հոսքը իսկապես շատ բարձր է։ Խնդրեմ այսքանին պատասխանեք, եւ վերջի մի մտահոգությունս մի քիչ գլոբալ է, դրան ավելի մանրամասն կանդրադառնամ արձագանքի ժամանակ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Դեպի վերջի հետ կապված ռուսական, ես ինչքան տենց այստեղ տեսնում եմ այլազգի, առաջին հարց հետ եմ տալիս, ասում եմ մշտական կամ երկար ժամկետ եք եկել, ասում են, հա, առաջին հարց լինում է, դպրոցի խնդիր ունեք, ասում են, չէ։ Դե հիմա այս պայնից դիմել են։ Նկատի ունեմ, ինձ էլ էր միշտ հետաքրքիր, որ հոսքը մեծ էր, եթե չեմ հանդիպել, որ մեկը ասի, չէ, ուզեցել է ռուսերեն ռուսական դասարան տան երեխային ու այդ խնդիրը ունեցել է։ Համեցեք, երևի ես հերթականությամբ։ Ես սկսեմ, հետո գործընկերներս կշարունակեն։ Ռուսերենի հետ կապված, տեսեք, կա երկու տեսակ ռուսական սեկտոր, կա, որ ռուսական դպրոցը, ռուսաստանյան դպրոցը գործում է Հայաստանի Հանրապետությունում, օրինակ Խանաքյարի դպրոցը, ասենք 11-ամյա եւ այլն, լրիվ բան, եւ կան ռուսական դասարաններ մեր Հայաստանի Հանրապետության 12-ամյա դպրոցներում, ովքեր սովորում են եւ ավարտելուց ստանում են հայկական նմուշի ավարտական փաստաթուղթ։ Բայց այնտեղ կարող է սովորել լեզվի մասին օրենքով սահմանված կարգով, այսինքն կամ այլ քաղաքացիություն ունեցող, կամ մեր իսկ հայրենակիցները, ովքեր այսօրվա կարգավորումներով 5 տարի ապրել են ոչ Հայաստանում։ Մենք այսօր 3500, եթե չեմ սխալվում, տեղ այդ դասարաններում, մեր հայկական դպրոցների թափուր ունենք, որտեղ ռուսական մարզեր եւ Երևան քաղաքը ամբողջական միասին վերցրած։ Ինչ վերաբերում է բուն ռուսական դպրոց, ուղղակի ՌԴ բանով, դե չէ, հիմա մենք ուզում ենք, այս հոսքի հետ կապված նաեւ, ինչու ոչ, չէ, դա խնդիր է, որտեղ եթե մենք ունենք Ռուսաստանից եկած ընտանիքներ, որոնք ունեն երեխաներ, բնականաբար իրենց կրթության հարցերը պետք է կազմակերպվի։ Մենք հիմա Գազպրոմի հիմքի վրա Ռուսաստանի հետ, իրենք ավելի ճիշտ, պլանավորում են բացել մեկ այդպիսի ռուսական դպրոց 11-ամյա, որտեղ կախված դրանից հետագայում էլի կերևա, որտեղ մենք իրենց ուզում ենք ինտեգրենք մեր հասարակության մեջ, իսկ դա կրթության, կրթական ծառայության մատուցումը առաջի եւ շատ կարեւոր պայման է, որտեղ երեխեքը պետք է կրթեն։ Հիմա տեսեք, այդ Հաբանի, որ ասում եք, մեջին մասնագիտականով 10-քանի տարի, դե գիտեք մենք ինչ անենք, հիմա դպրոցում մենք պիտի ունենան պետական նմուշի օրենքի պահանջին, եւ նրանք ունեցել են 10-ակ տարի ժամանակ։ Հիմա եթե չեն արել, նույն խնդիրը մենք ունենք, պարոն Գաբրելյան, հիշում եք, մյուս ոչ հավատարմագրը, եւ մեկնաբանություն, այնտեղ տարիներից կախված նայած որ թվականին է եղել, ինչ է եղել, այո, եղել են դեպքեր իրենց կամքից անկախ, բայց դրանք արդեն շատ վաղուց էր, այստեղ ցավոք սրտի մենք երևի այս պահին ոչնչով չենք կարող իրենց օգնել։ Ինչ վերաբերում է որ կամավոր ատեստավորում են անցը, բրավո, կարող է մարդ դապես ոչ մի ավարտական փաստաթուղթ չունենա, բայց իր հմտություններով գա եւ անցնի այդ կամավոր ատեստավորում տարիների փորձից ելնելով, բայց պետք է լինի ֆորմալ կանոնակարգում ոլորտի, այսինքն դա պետք է ունենա մանկավարժի որակավորում այսօրվա գործող օրենքի համաձայն, կամ եթե չի ունեցել ժամանակին, այդ ընթացքում բազում հնարավորություններ է եղել, պետք է լրացվեր։ Կրեդիտների մասով, տեսեք, կրեդիտը ընդհանրապես ինքը լավ գաղափար է, բայց կրեդիտը նաև պետք է ճանաչվի, ասենք, ասում ենք դպրոցից բու հանցում, ճիշտ է, կրեդիտը դպրոցից գնա բու, կամ բուհից բու, ընդհանրապես
Da, procese vor piti arvi, adică ierkovmani hamazainutyam, ev inchor pasta tghtavorum piti lini, vor imenk tsanachumenk. Adică ete X dprotsi kredite piti gna Y bu, et Y bu piti tsanachi ait kredite. Pentru că mă cam informam și o tip grele, asta e la iscan credit, mai stragire, pentru că e în tuneli linii, sau procese vor piti mai capăgăm ca zmacher peng. Nu ai spahin buere, iar ce anaciu men carte, voroș credit ner, voroș vera pahum ner, băi te tegel hântiș ner, ca pe că ar la fel ce-și grit linia ce anaciu men. Imatez mici motavore ce anaciu. Oșcata varți. Teatrul meri. Eli ți-a avut hartă. Ai spus că o sveț, parul Gabrielian, barțați sveț, ai hartă, pun pe Agneri. Da, ai da știți, ai hartă. Bun, uite că asta, în tanul tău am adăugat și unele spisina. Uhaki, Henry, ai pus asel, vor așa ta varză, va vaniți cam, miște arvaniți, ești cam barța, nu mai, nu mai, mă tăi drăguțiun, nu ți-am cuțiun, cica. Vezi, ca ցանկություն ստեղծել հնարավորություն, որպեսզի մարդիկ առավել էֆեկտիվ աշխատեն եւ բարձրացնեն իրենք, իսկ իրենք բարձրացնեն իրենց աշխատավարձը, մասնավորապես նույնիսկ կամավոր ատեստավորման մեխանիզմը։ Հենց այնպես ուղղակի ասել վաղվանից ձեր դրույքաչափը դառնում է այսքան, նման մտադրություն չկա, իսկ մնացած մեր, բայց որ այդ մեր մշակութի դերասաններ եւ մեր հարգելի դերասաններ բոլորը այդ խնդիրը ունեն, միանշանակ կիսում ենք, բայց պետք է մտածենք հայց այդ հարցն է, ո՞նց անենք, որ իրենք կարողանան իրենք բարձրացնել իրենց աշխատավարձը, ես կխնդրեմ մնացած հարցերին, ինչպես գրադարանները հիմա կասեմ, գրադարաններն էլ են այդտեղ մտնում, հիմա պարոն Խզմալյան ասեք գրադարանների մասը։ Շնորհակալություն, պարոն նախար, մենք հենց կառավարության կառավարությունում բյուջեի քննարկման ժամանակ, երբ խոսում ենք, որ միասնական ֆինանսավորման մոդել չի կարող լինել, դրանից մեկն այն է, որ գրադարանները չունեն սեփական միջոցներ, սեփական եկամուտներ գեներացնելու այն հնարավորությունները, ինչ ունեն, ասենք, թատերահամերգային կազմակերպությունները։ Այսինքն պետական դիրքորոշումը գրադարանների հանդեպ պետք է լինի այլ, քան թատերահամերգային կազմակերպությունների նկատմամբ։ Աշխատավարձը իսկապես ամենադժվար բանը այսօր հրաժարվել պրոֆեսիոնալ ոլորտում զուտ սոցիալական խնդիրներ լուծելու այդ ավանդույթից տասնամյակների։ Տնօրենների հետ ես մշտական կապի մեջ եմ եւ մենք ուղղակի խնդիր ունենք սոցիալական ինչ-ինչ դրտապատճառներից ելնելով գործադրելու թատրոնի արդյունավետության տեսակետից շատ քիչ բան տվող արտիստական ներուժ, գեղարվեստաստեղծագործական ներուժ եւ այստեղ աշխատանքային օրենսգրքի հետ կապված հարցերել ունենք եւ իմ այսպես փոխադարձ խնդրանքը ազգային ժողովի մեր գործընկերներին, որ մենք ազգային ժողովի նաեւ նախաձեռնությամբ եւ աջակցությամբ աշխատանքային օրենսգրքում կատարենք համապատասխան փոփոխությունները, որպեսզի տնօրենները հնարավորություն ունենան կադրային քաղաքականություն իրականացնելու։ Այսօր ամենակաշկանդված մարդիկ տնօրեններն են, որովհետև որևէ հնարավորություն բացի այսպես կարգապահական խախտումները, մենք չունենք այլ լծակներ, որպեսզի մարդկանց ազատենք աշխատանքից եւ բերենք նոր կադրեր, նոր երիտասարդներ, սա վերաբերում է կատարողական արվեստին առհասարակ, բարի ոլորտում խորեոգրաֆիայի, թատերական ասպարեզում, այնպես որ այս հարցերն էլ պիտի կարողանանք մենք կարգավորել։ Հակառակ դեպքում մենք կարող ենք կանգնել զանգվածային ազատումների շեմին, որը ամենաանցանկալի սցենարն է։ Իմ խնդրանքը ազգային ժողովի մեր գործընկերներին, որ մենք այս հարցը բերենք ուշադրության կենտրոն, որովհետև առանց դրա պարզապես նույնիսկ որակավորումը, որ մենք անց ենք կացնում հատուկ հանձնաժողովներով, իրականում իրավական հենգտակը չունի։ Մենք կարող ենք ճանաչել մասնագետներով, փորձագետներով, որ մարդը չի կարող այլևս 55 տարեկանում դուրս գալ բեմ եւ բալետ պարել, բայց չունենք որևէ իրավական հենք այս ամենը կյանքի կոչելու։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանյան, ես մի հարցի չպատասխանեցի, որին հետաքրքրի շատ հարց տվեցիք, դուք ուսուցիչների վերապատրաստումի, հա, Սպյուրքի ուսուցիչների վերապատրաստում եւ դասագրքերի հարցը, իդեպ վերջին հայկական համաժողովը, որտեղ ունեցավ մի քանի օր առաջ, այդ հարցը այնտեղ էլ բարձրացվեց, ասեմ, որ կովիդով պայմանավորված իհարկե
Արցանց վերապատրաստումն էր միշտ եղել են, այս տարի եղել է միքս, այսինքն այնպես էլ, այնպես էլ, վերապատրաստումները գնում են, այն ինչ վերաբերում է դասագրքերին, այստեղ մենք խնդիր ունենք և քննարկում են ընդհանրապես նպատակահարմարությունը այդ ձևով, ինչ ձևով մինչ հիմա արվել է, բայց սա քննարկելու հարց է, որոշում չունենք, նույն այդ թղթային տարբերակով տպագրել, հետո ինչ-որ մեթոդներով փորձել, ուղարկել և այլն, և այլն, այդ ծախսը և այդ տեղափոխման խնդիրները և նաև բովանդակային նաև առումը, որտեղ այստեղի մեր դասագրքերը և Սփյուռքի մեր հայրենակիցներին հետարքրող նյութերը, դա միշտ չի, որ մեկին մեկ համընկնում է, ծածկում է, այնտեղ ավելի կոնսպեկտային տարբերակ է գերադասում, սա քննարկելու հարց է և ի դեպ ինտերնետի դարում, ասենք թղթային գիրքը քաշով, ծավալով վերցնել և տեղափոխել աշխարհի տարբեր անկյուններ, կրկնում եմ, որոշում չկա, բայց կա հարց, որպեսզի մենք դա հասկանանք։ Տիկին Ստեփանյանը շատ կարևոր հարց բարձրացրեց կապված հոակների հետ մեր փոխհարաբերություններին։ Ես անկեղծ եմ ասում, որ շատ ենք համագործակցում հոակների հետ մեր դրամաշնորային ծրագրերի շրջանակներում, երբեմն շատ ավելի, քան հենց տեղական ինքնակառավարման մարմինները, և սերտ համագործակցում ենք, և գրեթե ամեն տարի աջակցում ենք Գյումրիի ժողովրդիկների անսամբլի նվագախմբին, սերտ աշխատում ենք Վանաձորի կամերային նվագախմբի հետ, առհասարակ նույն Երևանի հոակները շատ ակտիվ են օգտվում պետական դրամաշնորային ծրագրերից։ Այստեղ պարզապես լուրջ խնդիր կա, որ մենք տեղական ինքնակառավարման մարմինների հետ քննարկենք և հասկանանք, թե համայնքային բյուջեից ի վերջո ինչ մասն է հատկացվում մշակույթին, մշակույթի տներին, մշակութային գործունեությանը առհասարակ։ Այսա շատ լուրջ քաղաքական դիսկուրսի խնդիր է, որը կարծում եմ արժե բերել օրակարգ և հասկանալ, ինչպես ենք, որովհետև պետական միջոցներից մենք իրավունք չունենք հոակներին ֆինանս սովորում հատկացնել կապիտալ ծախսերի, գույքի ձեռքբերման, լուսաձայնային տեխնիկայի արդիականացման և այլնի համար։ Սրանք տեղական ինքնակառավարման մարմինների անելիքներն են։ Եվ դրա համար, բայց կարող եմ ձեզ վստահեցնել, եթե կուզեք, նույնիսկ կարող եմ վիճակագրություն ներկայացնել, որ շատ ակտիվ ենք աշխատում դրամաշնորային ծրագրերի, այսինքն ինչը վերաբերում է բովանդակություն ստեղծելուն և արժեք ստեղծելուն, այստեղ հիմնական ի վերջո ֆինանսական միջոցը պետական դրամաշնորներն են։ Մասնակցում են, մասնակցում են։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանյան, դուք խոսեցիք նաև սպիտակի դպրոցների թեմայով, ես կուզեմ նշել, որ բնականաբար այս 300 դպրոցների մասով առաջնահերթ ուշադրության են արժանի այն դպրոցները, որոնք այս պահին գործում են հարմարեցված պայմաններում։ Եվ ցավոք մենք ունենք բավականին մեծ թվով այդպիսի դպրոցներ, որոնք գործել են տնակային պայմաններում, գործել են այսպես կոչված նախկին գյուղապետարանի հարմարեցված տարածքներում, և դրա շրջանակներում մենք ունենք առանձին բյուջետային ծրագիր, որը մոդուլային դպրոցների ծրագիրն է։ Եվ եթե դուք նայեք մոդուլային դպրոցների ցանկում ընդգրկված մեր բնակավայրերը, սրանք հիմնականում են դպրոցներն, բնակավայրերն են, որտեղ դպրոցական շենք երբևէ չի եղել։ Եվ ես կարծում եմ, որ առաջիկայում մենք կկարողանանք նաև սպիտակի մասով ունենալ ամբողջական պատկեր, ես նշեցի, որ քարտեզագրումը ընթացքում է, և շատ օգտակար կլինի նաև, եթե դուք ունեք կոնկրետ տեղեկատվություն, որ դպրոցների մասին է խոսքը և դա մեզ փոխանցեք, մենք ավելի թիրախավորված կուսումնասիրենք, և իհարկե նման դպրոցների պարագայում առաջնահերթ նրանք ցանկում ընդգրկվելու առաջնահերթություն կունենան։ Եվ ուղարկի պարոն Դումանյանը մանրամասն նշեց ռուսական դպրոցների և դասարանների հետ կապված, ես ուղարկի ասեմ, որ մենք վիճակագրություն ենք վարում, թե քանի երեխա է մեր դպրոցներ ընդունվում, և այստեղ ընդամենը ունենք մինչև 1000 երեխա, որոնք նախորդ տարվա փետրվարից ի վեր, երբ որ իրավիճակը այսպիսով սրվել է, ուրեմն կարողացել են այստեղ են և մեր դպրոցներում են սովորում, և այո տեղերը շատ են,
Եվ եթե մեր քաղաքացիներին հետաքրքրում է, ուղղակի պետք է նշեմ, որ նախարարության կայքում կա տեղեկատվությունը դպրոցների ամբողջական ցանկի վերաբերյալ, նրանք 45 դպրոցներ են և գործում են մեր հանրապետության տարբեր մարզերում, որտեղ երեխաները կարող են ռուսերենով ուսուցմամբ կրթություն ստանալ, և այստեղ այո մի քանի հազար թափուր տեղ կա։ Իհարկե պիտի նշեմ, որ մենք ունենք կոնկրետ բնակավայրեր, որտեղ ավելի խիտ ներկայություն կա երեխաների, օրինակ Վանաձորում, որտեղ ընդամենը մեկ դպրոց ունենք ռուսերենով ուսուցման, և այնտեղ կա ակնհայտորեն կարիք լրացուցիչ դասարանների, բայց ունենք լուրջ խնդիր ուսուցչական կադրերի, որովհետև մեր ուսուցիչների տարիքը, որոնք դասավանդում են ռուսերենով ուսուցման դասարաններում, շատ բարձր է, և չկա սերունդ, որը գալիս է նրանց փոխարինելու, պարզ պատճառով մեր որևէ բուհում նման հնարավորություն ստեղծված չի, և այժմ մանկավարժական համալսարանում նաև քննարկում է լրացուցիչ դասընթացի և մոդուլների հնարավորությունը, որպեսզի մեր մասնագիտական մանկավարժության ծրագրերով սովորող ուսանողները հնարավորություն ունենան լրացուցիչ դասընթաց վերցնել և դասավանդել ինչպես հայերենով, այնպես էլ ռուսերենով։ Սա այս մասով, և ընդհանրապես կրեդիտայինով լրացում որպես մենք ունենք համաձայնություն ՖԱՍՏ հիմնադրամի հետ արհեստական բանականության դասընթացի ներդրման մասով, հուշագիրը ստորագրվել է այս տարվա սեպտեմբերին, և կրեդիտային համակարգի փորձարկումը կսկսենք սրանից, այսինքն բուհերի ենթակայությամբ գործող ավակ դպրոցներում և Տավուշի մարզի ավակ դպրոցներում կներդրվի դասընթացը, որի համար կտրվի կրեդիտ, և նաև սրա հիմքով հետագա այդ կրեդիտի ճանաչման հարցերը կքննարկվեն համապատասխան պրոֆիլային բուհերի հետ, և այս աշխատանքները հնարավորություն մեզ կտան հասկանալու մեխանիզմի ընդհանուր առմամբ գործարկման և լավարկման հնարավորությունները, որտեղ, ինչպես նշեցի, այժմ մեխանիզմը փորձարկվում է, և դա ամբողջապես կներդրվի 24 թվականից, ուսումնական տարուց 24 թվականի սեպտեմբերից։ Շնորհակալություն շատ, մենակ գրադարանների մասով պատասխան չհնչեց, գրադարանների աշխատակիցների աշխատավարձի բարձացման մասով, այստեղ հարց է հնչում, բոլոր այն մանկավարժներն են հարց հնչեցնում, Տիկին Անդրեասյան, ովքեր ինչ-որ ժամանակ եղել են, աշխատել են որպես ուսուցիչ, մասնակցել են տարակարգի կամավոր ատեստավորմանը, 1-2 տարի հետո դարձել են վարչական աշխատող, և այս մեխանիզմների կողմից տրամադրվող հավելավճարները բնականաբար սառեցվել են, որովհետև նրանք այս հավելավճարները ստացել են որպես ուսուցիչ, ոչ որպես վարչական աշխատող։ Վերանայում ենք, թե ոչ, ուղղակի հարցեր են ուղում, դրա համար են բարձրացնում, ես սրա պատասխանը գիտեմ։ Եվ դարձյալ համայնքների ենթակայության տակ գործող նախադպրոցական հաստատությունների աշխատակիցների աշխատավարձի մասն եմ ուզում խոսել, չնայած արդեն հասկացա, որ մեխանիզմը նույնն է, և դարձյալ հոակների աշխատակիցների աշխատավարձի բարձրացումը կամ նույնը մնալը կապված է միայն համայնքի բյուջեի հետ։ Այս դեպքում, եթե կա օրինակ նվազագույն աշխատավարձի բարձրացում, դա իհարկե տարածվում, բայց ավելի բարձր տոկոսներով դա միայն համայնքի բյուջեից է կախված։ Եվ մի մտահոգություն ունեմ, կցանկանամ, որպիսի, այսինքն ես դա գրադարանների մասն էր, վերջինը մանկապարտեզ, նաև գրադարանների, հոակների և մանկապարտեզների, և որտեղ այդ որ ասեցինք նախակրթարանները, արվեստի դպրոցները և մարզադպրոցները, դա էր ասում պարոն նախարարը, որ միջև մարտ նախատեսում ենք այդ համակարգը ներդնել, եթե այդպես ստացվի, կնշանակի ապրիլից արդեն իրենք էլ բարձր աշխատավարձ կունեն, մոդելները մի քանիսն է, կարա նաև հոակը շարունակի, այսինքն համայնքը շարունակի իր ֆիքսված աշխատավարձը տրամադրել, հավելավճարը արդեն պետության կողմից ուղիղ փոխանցվի։ Ինչպես նաև արդեն այս նվազագույն աշխատավարձի բարձրացումը կազդի նրանց վրա։ Եվ մի փոքր մտահոգություն ունեմ, ես կարծում եմ այս մտահոգությունը բոլորինն է, ես Տիկին Անդրեասյանի հետ 1-2 անգամ առիթ ունեցել եմ այս մասին խոսելու, կցանկանամ նաև հանրության հետ կիսվեն, կապված ռազմական գործողությունների հետ շատ հաճախ լինում են դեպքեր, երբ օրինակ մեր զինվորները հայտնվում են անտառներում և զանգում են այստեղ հարազատներին կամ հրամանատարին կամ ընկերներին, և ասում են, մենք չենք պատկերացնում, թե մենք որտեղ ենք գտնվում, դե մենք գիտենք, որ Հայաստանում այդպես աղարթախիտ անտառներ չկան, որտեղ հնարավոր լինի մոլորվել, հատկապես եթե զինծառայողը մի տարի, տարի ու կեսվա
ծառայության ստաժ ունի, այսպես ասենք, եւ ես գիտեմ, որ մենք ռազմագիտություն, նախնական զինվորական պատրաստվածություն առարկայի գծով բոլորովին նոր վերաբերմունք, բոլորովին նոր հայեցակարգ ենք դրել շրջանառության մեջ, եւ մենք արդեն երկրորդ տարին է հրաշալի սա առաջ է գնում։ Օրինակ, կապված շրջակա միջավայրի ուսումնասիրության հետ, կապված արևելք, արևմուտք, հյուսիս, արևելք, հյուսիս, արևմուտք, չգիտեմ, այնտեղ ծառը հյուսիսի կողմից ինչպիսի տեսք է ունենում, եթե այնտեղ կանաչը փարթամ է, ուրեմն այնտեղ գետակ կա, ես ուզում եմ հասկանալ, մենք այսպիսի հմտություններ, այսինքն կյանքում կողմնորոշվելու, տեղանքում կողմնորոշվելու, կողմնացույցից օգտվելու հնարավորություններ այս կրթական ծրագրերի մեջ ներառում ենք, թե ոչ, որովհետև սարսափելի է գիտակցել, երբ երեխան 12 տարի սովորում է դպրոցում եւ գուցե ինչ-որ չափով էլ բարձրագույն կրթություն է ստանում, հետո նոր գնում է բանակ, բայց ասում եմ, տեղանքում մոլորվել եմ, չգիտեմ արևը որտեղից է դուրս գալի, ես հիմա որտեղ եմ, սա կարծում եմ մեր բոլորի խնդիրն է եւ պետք է այս նորից դնենք նաեւ մեր ծրագրերի հիմքում։ Շնորհակալություն, վերջին մասը ես կարծում եմ դա կրթական համակարգի հետ կապ չունի, դա չէ, դա համակարգի հետ կապ չունի, կոնկրետ անձի հետ կապ ունի, համակարգը սովորեցնում է, միգուցե կոնկրետ անձը չի սովորել, տարօրինակ է, եւ հատկապես նման իրավիճակներում մեր ՊՆ-ի մեր գործընկերները ինձ թվում է լավ է, մենք բանա որ չարժի, որ մենք այստեղ դա լուրջ քննարկենք, որովհետև ինձ թվում է դրանք առանձին դեպքեր են, ու դա հաջան Տիկին Ստեփանյան, ուղղակի դա ես կարծում եմ 1-2-3 մարդկանց մասին է խոսքը, եւ կարծում եմ բանակում նույնիսկ դպրոցում, եթե մենք ոչինչ չանենք, բանակում այդ ամենը իրենց սովորեցնում են, եւ մի քանի դեպք եկեք չընթարացնենք, էլի չընթարացնենք, իսկ դրա կողքին մենք ունենք բազմաթիվ շատ ավելի ապշեցնող լավ իմաստով օրինակներ, բայց իհարկե պետք է հատուկ ուշադրություն դարձնել, որպեսզի ոչ մեկ չլինի այդպես, որ չիմանա արևը որտեղից է։ Ես չեմ ասում աշխատանք, պարոն Դումա, ես ասում եմ, այս նոր մոտեցումը, որ ունենք մենք ամառային արձակուրդների ընթացքում ռազմագիտություն առարկայի շրջանակներում իրականացվող այս պրոցեսը, սրա հիմքում տեղանքում կողմնորոշվելու հմտություններ, չգիտեմ, կարողություններ, կողմնացույցից օգտվել, պրիմիտիվ բաներ, որ կյանքում պրակտիկ կարողություններ կան սրա հիմքում։ Ես գիտեմ, որ կան, ես ուզում եմ դուք բարձրացնել։ Միանշանակ, իհարկե կան, չեն կարող չլինել ուղղակի։ Իհարկե կան, մի բան էլ ավել կան, միայն դա չէ, միայն հյուսիս հարավով չի, միայն ժամով չի, ստվերի ուղղությամբ չի, ես վստահ եմ, որ կան, եւ ավելի առավել նոր հարցեր կան, այնպես որ պիտի հետևենք, որ այդ ամենը նորմալ դասավանդվի, այսա ուրիշ խնդիր է, այսա ուրիշ խնդիր է, որակյալ ուսուցիչների, դրա համար ես կամավոր ատեստավորում եւ այլ, ես այն չի են, ես որ գյուտ չեն կանում, ընդամենը մի հատ բան ենք անում, գույքագրում ենք մեր, տեսեք դուք ասում եք ուսուցիչը 10-ականի տարի անցել, չհավատարմագրված, չգիտեմ ոնց, չգիտեմ ինչու, չգիտեմ որտեղ, դա լավ կյանքիս չի, չէ, որ չհավատարմագրված բուհել չէ, ուսումնահան կամ ինչ-որ բան է ավարտել, եւ մտել դպրոցում դասավանդել է, չէ, տասնյակ տարի, սա արդեն ինքնին բացական ցուցանիշ է, չէ, ավելի լավ չէ՞ լինի բու ավարտած բան առավել, այսինքն լավ կյանքիս չի, որ մեր գործընկերը մտել եւ այդ դպրոցում երկար տարի դասավանդել է, դե չգիտեմ, չեմ ուզում կոնկրետ այդ անձերի հետ կապվեմ, բայց նման իրավիճակներում պետք չի զարմանալ, որ չենք կողմնորոշվում տեղանքում, օրինակ։ Շնորհակալություն։ Հա՞։ Ой. Ամեցեք դիքն անեսը։ Այդ հարցը շատ են բարձրացնում Տիկին Ստեփանյան, մարդիկ, ովքեր ժամանակին ուսուցչական որոշակի կոմպոնենտ են ունեցել իրենց աշխատանքի մեջ, հետո դադարել են դասավանդել եւ բնականաբար չեն օգտվում ուսուցչի համար նախատեսված, ուրեմն տարակարգի կամ այլ հավելավճարներից։ Իհարկե, այստեղ իրավական տեսանկյունից այլ պատասխան չի կարող լինել, որովհետեւ այդ հավելավճարները գործում են ուսուցիչների համար եւ բնականաբար, եթե մարդը
այլևս ուսուցիչ չի, չի կարող տարակարգի հավելավճարը ստանալ կամ ատեստավորման արդյունքում ստացվող ուրեմն հավելավճարը ու դրույքաչափի փոփոխությունը ակնկալել։ Միաժամանակ ես հասկանում եմ, որ կա ընդհանուր առմամբ մտահոգություն աշխատավարձերի, չափերի և դրանց ձևավորման սկզբունքի հետ կապված, ասեմ, որ ֆինանսավորման նոր կարգը, որը մենք, ինչպես նշեցի, կառավարության որոշմամբ սեպտեմբերի ընթացքում հաստատել ենք և հաջորդ տարվա սեպտեմբերից ուժի մեջ կմտնի, որոշակի կանոնակարգում է մտցնում նաև դպրոցների հաստիքացուցակների և դրույքաչափերի իմաստով, և այդ իմաստով կարծում եմ, որ բոլոր ոչ ուսուցիչ աշխատակիցները կարծում եմ էականորեն ավելի լավ պայմաններում են հայտնվելու ֆինանսավորման նոր կարգի պայմաններում, և սա վերաբերում է առավելապես մանկավարժական աշխատողներին, որովհետև վարչատնտեսական մասով գիտեք, որ մենք գնում ենք մեծ ռեֆորմի, և վարչատնտեսական կառավարումը առանձնացվում է, կարող է իրականացվել կենտրոնացված, հունվարից այս դրույթները կմտնեն ուժի մեջ, և այստեղ մենք ունենք բոլորովին այլ մոտեցումներ ու բոլորովին պարտադիր չենք համարում, որ բոլոր դպրոցներում ունենանք բոլոր հաստիքները, որպեսզի վարչատնտեսական գործառույթները պատշաճ իրականացվեն, և հնարավոր է նաև ավելի կենտրոնացված իրականացում, բայց մանկավարժական աշխատողների մասով բնականաբար գործընթաց է գնում, և ֆինանսավորման նոր կարգից հետո մենք կտեսնենք, թե լրացուցիչ ինչ խթանների ու մեխանիզմների կարիք կա։ Նաև հիշեցնեմ, որ օրինակ այս տարվանից նրանք օգտվում են նաև տրանսպորտային փոխհատուցման կարգից, ուսուցչի օգնականները, հատուկ մանկավարժները, և սա նույնպես լրացուցիչ աջակցություն էր, որ տրամադրվում է ոչ ուսուցիչ աշխատակիցներին։ Ինանդրեսյան, ձեր թույլտվությամբ, քանի որ ուսուցիչներից խոսեցիք, այստեղ մեծ տող կար, ես նշել էի, հարցից ժամանակ մոռացա, մոտ 3 միլիարդ դրամ և 1.5 միլիարդ, այսինքն 4.5 միլիարդ գումար ենք հատկացնում, նշված է ՀՀ պետական հանրակրության բոլոր ուսումնական հաստատություններում ԲՏՉՄ ոլորտի բացառության մաթեմատիկայի դասավանդող ուսուցիչների վարձատրության բարձրացված հստակ չափականակի սահմանում, դող այդպես հա, և ներքևի տողով 12.016-ով էլ մինչև 100 աշակերտ ունեցող պետական ուսումնական հաստատությունների, որ խնդրեմ կմանրամասնեք, սա ինչ է ենթադրում, բոլոր այս գծով ուսուցիչներին վարձատրությունը ավելացնում ենք, և միջինում ինչքան է կազմելու էլ է։ Տեսեք, ԲՏՉՄ առարկաները մենք որպես խրախուսում կարևորում գերակայություն, մենք այնտեղ պատրաստում ենք գործակից սահմանել, այսինքն մեկ ժամը սովորական մնացած առարկաների հետ տարբերություն ենք մտնում, կոպիտ ասած, եթե այնտեղ մեկ գործակից է, ժամը արժի դիցուք 1000 դրամ, պայմանական թիվ եմ ասում, այստեղ մեկ ու երկու նախնական տրամադրված ենք 1.25 գործակցի վրա, այսինքն 1250 զուտ գործակցով, բացի մաթեմատիկան, այլ առարկաների։ Ինչ վերաբերում է մինչև 100 աշակերտ ունեցող դպրոցների, տեսեք ինչ կա, մարզերում օբյեկտիվորեն բազմաթիվ դեպքեր ունենք, օբյեկտիվորեն աշակերտների քանակից առարկայի բնույթի ձևը, որ ինչ էլ անեք, չի կարող մեկ դրույք ձևավորվել, ուղղակի չկա, ըստ սահմանման չի կարող, օրինակ ֆիզիկա առարկան մի փոքրանակ աշակերտներով դպրոցում մեկ դրույք չեք ստեղծի ոչ մի կերպ, դրա համար այստեղ առաջարկվում է հետևյալ մոդելը, ուրեմն մենք այդտեղ ասում ենք կես դրույք ավելացնում ենք, եթե օբյեկտիվորեն մի դրույքից քիչ է իր բանը, մենք կես դրույք ուզում ենք ավելացնել, բայց որ արդյուն առար մեկ դրույքից ավել չստացվի, դիցուք 0.1 դրույք է իր ծանրաբեռնվածությունը, կեսը կավելացնենք, կդառնա 300 դրույք, եթե կես դրույք է, կդառնա 1 դրույք ամբողջական, եթե 0.75 դրույք է, կդառնա էլի 1 դրույք, այսպեսի քաղաքականություն ենք։ Սկզբին է ուղղակի այդ առաջի տողը, ուզում հասկանամ ինչքանի մոտավորապես ավելացումը, 50,000, 20,000, 15,000, ըստի ԲՏՉՄ-ն, ԲՏՉՄ-ն թվերը Տիգին Անդրեասյանը կասի, հիմա 1.25, որ դառնում է, էլի միջինում մի դրույքով աշխատող ուսուցչի դեպքում,
Te sa bolurin avea pe numai încăcătă. Nahnakan talbira că iar răsun hazar avea la veceare în cânar cum vece tu menc cânar chețin gheve ca închest talbira. Բնագիտական առարկաների եւ ինֆորմատիկայի առարկայի մասով մենք ունենք 8000-ից ավել շահառու ուսուցիչներ, ընդ որում ես ուզում եմ հատուկ շեշտել, որ եթե ուսուցիչը դասավանդում է բնագիտական որևէ առարկա եւ միաժամանակ հանդիսանում է գյուղական փոքր դպրոցի ուսուցիչ, դառնում է միանգամից 2 ծրագրի շահառու, այսինքն սրանով մենք փորձում ենք հավելյալ խրախուսելու մեխանիզմներ ստեղծել գյուղական դպրոցներում հատկապես բնագիտական ուսուցիչների պակասը լրացնելու համար։ Մենք ունենք դպրոցներ, օրինակ Վայոց ձորի մարզում դպրոց ունենք, որտեղ 7 տարի երեխաները ֆիզիկա չեն անցել։ Եվ անցյալ տարվանից մենք փորձել ենք էլեկտրոնային ուսուցման միջոցով, որտեղ գիտեք ունենք նաև նման ծրագիր, էլեկտրոնային դասավանդել ֆիզիկան մենթոր դպրոցների կողմից, բայց բոլորս հասկանում ենք, որ սա լավագույն լուծում չի եւ լավագույն լուծումը ուսուցչի ֆիզիկական ներկայությունն է դասասենյակում, եւ այստեղ նաև հենց սրան է ուղված, որ գյուղական միջև 100 աշակերտ ունեցող դպրոցների ավելի քան 4000 ուսուցիչներ, այսինքն բոլոր ուսուցիչները, եւ բնագիտականի մասով էլ առնվազն ուրեմն բոլոր դպրոցների բնագիտական առարկաների եւ նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների առարկայի ուսուցիչները կստանան այս լրացուցիչ խրախուսման միջոցները, ասեմ, որ կարծում եմ, որ միջինում նրանց աշխատավարձը, եթե 1.25 գործակիցը կիրառվի, ապա առնվազն 20% հավելյալ վարձատրության մասին ենք խոսելու միայն բնագիտականի գծով, եւ բնականաբար այս գումարը շատ ավելի կմեծանա, եթե ուսուցիչները օգտվեն կամավոր ատեստավորման մեխանիզմից եւ կարողանան նաեւ դրույքաչափի փոփոխություն ունենալ եւ ունենալ լրացուցիչ հավելավճար, այսինքն սա ռեալ հնարավորություն է, եւ մենք այսօր ձեր հետ միասին խոսում ենք ավելի քան 1500 ուսուցիչների մասին, որոնք կամավոր ատեստավորման առաջին եւ երկրորդ փուլերով ունեն հաջող արդյունք եւ ունեն դրույքաչափի փոփոխություն ու հավելավճար։ Այս ուսուցիչների մեջ բոլոր են ուսուցիչները, որոնք բնագիտական առարկաներ են ներկայացնում ու նաեւ ինֆորմատիկա, ռեալ կարող են եկող տարվանից ստանալ ավելի բարձր, եւ դա կլինի արդեն ավտոմատ բարձրացում, այսինքն ատեստավորումը այստեղ ուղղակի կխրախուսի ընդհանուր բարձրացման տեմպերը, ասեմ, որ միաժամանակ կան 2 հավելյալ փոփոխություններ, որոնք նպաստելու են ուսուցիչների աշխատավարձի բարձրացմանը։ Առաջինը դա ուսուցիչների դրույքաչափի վերանայումն է նոր չափորոշիչներով, որտեղ շաբաթական 22 ժամը դառնում է միջին եւ ավագ դասաներում 20 ժամ, եւ այստեղ ավտոմատ 1 ժամի արժեքը բարձրանում է, տարրական դասաներում 18 ժամ, եւ այստեղ էլ ավտոմատ արժեքը ժամի բարձրանում է, եւ սա նույնպես շարունակական ուրեմն փոփոխություն է բերելու ուսուցիչների վարձատրության չափերի մեջ, իհարկե ավելի փոքր ծավալով։ Այսինքն միջինում 20%։ Շնորհակալ եմ։ Համեցեք, պարոն Բաբա։ Շնորհակալություն։ Պարոն Թոմասյան, ներողություն, պարոն Թոմասյան։ Իհարկե շատ ծավալուն է մեր ոլորտը, բայց եկեք չմոռանանք, որ մենք դեռ 3 գերատեսչություններ էլ պետքա լսենք, եւ ունենք մոտ 1 ժամ ժամանակ։ Պարոն Բաբա, ներողություն, պարոն Թոմասյան, հարցը հետո։ Շնորհակալություն։ Ուզում եմ առադառնամ մանկապարտեզներին, տեսեք, այսօր քաղաքապետն է ներկայացրել, որ բազմաթիվ մանկապարտեզներ հիմնանորոգվում են, եւ դա էլ նաեւ պատճառներից մեկն է, որ երեխաները տանն են, հա, մի տարի գոնե, տարի ու կես։ Տեսեք, ունենք մանկապարտեզներ, որոնց չենքային պայմանները թույլ են տալիս ունենալ 13 խումբ, բայց ըստ օրենքի, բանը լիցենզիան, հա, տնօրենի կամ ընդհանրապես ինչպես օրենքը, 12 խմբից ավել չի կարելի։ Արդյոք հնարավոր չէ գոնե այդ պայմաններում, եթե շենքային պայմանները թույլ են տալիս, 13 թեկուզ նաև 14, սա ինչքան որ շենքային պայմանը թույլ է տալիս, այդքան խմբեր ունենք մանկապարտեզներում, գոնե ժամանակավոր, հա, սա առաջի հարցս, եւ երկրորդը հարց չի առաջարկե մանկապարտեզների, որոշ մանկապարտեզներ, որոնք ունեն մսուրային խմբեր, ոչ բոլոր մանկապարտեզները, նո կոնկրետ չգիտեմ, 20 հայ է, 20 մի քիչ ավել երեխաներ, առաջարկս նաև որ դիտարկենք դաստիարակները
Սույն մսուրային խմբերի մեկ օգնականի փոխարեն ունեն երկու օգնական, որովհետև մեկ օգնականը հիմնականում օրվա ընթացքում զբաղված է, օրինակ, ճաշը բերելով կամ ինչ-որ մի երեխայով, երկուսով, և լինում է տևական ժամանակ օրվա ընթացքում, որ դասիրակը մենակ է մնում այդ երկու տարեկան երեխաների հետ, հա, սա ուղղակի առաջարկ, եթե կա ինչ-որ բան այս մասին ասելու, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ լիցենզավորման հետ կապված նշեմ, որ չկա խմբերի սահմանափակում առավելագույն, այստեղ կան սահմանված պահանջներ տարածքի և այլ անհրաժեշտ պայմանների մասով, եթե որևէ հաստատություն բավարարում է այդ պահանջներին, ապա ստանում է տվյալ տարածքի համեմատ լիցենզիոն տեղերի թիվ։ Հետևաբար, եթե տարածքը համապատասխանում է ոչ թե 12, այլ 13 խմբին, ապա բնականաբար 13 խմբի համար կարող է լիցենզիան տրամադրվել, և գործընթացը շատ պարզ է, պետք է ընդամենը ներկայացնել համապատասխան փաստաթղթերը նախարարություն, պայմանները հրապարակված են, կառավարության որոշմամբ ձևաչափերը հասանելի են, մենք էլ միշտ պատրաստ ենք աջակցել, երբ որևէ ձևաչափ լրացնելուց մարդկանց մոտ հարցեր են առաջանում։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ մանկապարտեզների խնդրին, այո, դուք ճիշտ եք, Երևան քաղաքում ավելի քան 10,000 երեխա սպասում է, որ գնա մանկապարտեզ, չկան, տեղերը չեն բավարարում, և այստեղ պարզ է, որ մեծ ծավալի աշխատանքի խնդիր կա, որպեսզի երեխաներին կարողանան ընդգրկել նախադպրոցական ծառայության մեջ, և դա ոչ միշտ է, որ պիտի անի պետությունը, որովհետև քաղաքում, Երևան քաղաքում կա մեծ հետաքրքրություն ոչ պետական կազմակերպությունների կողմից նախադպրոցական ծառայությունների մասով, և մենք կրթության զարգացման միջև 2030 թվականի պետական ծրագրում հստակ ամրագրել ենք, որ քաղաքային բնակավայրերում գնալու ենք նաև ոչ պետական նախադպրոցական ծառայությունների մեծացման, որտեղ այստեղ կարծում ենք, որ նրանք կարող են միանշանակ կիսել պետության հետ այս հոգսը և ապահովել պահանջարկը։ Եվ ասեմ, որ այստեղ կարիք ունենք լիցենզավորման և որակի վերահսկողության գործընթացների, և գիտեք, որ նախորդ տարվանից օրենսդրական փոփոխություններ են եղել, որպեսզի մենք նաև լիցենզավորենք այսպես կոչված զարգացման կենտրոնները կամ նախադպրոցական ծառայությունները, որոնք մինչև այս լիցենզավորման դաշտից դուրս էին, և դրանով կարողանանք նաև որակի վերահսկողություն ունենալ։ Հիմա ինչ վերաբերում է մսուրներին, գիտեք, այստեղ ցանկացած փոփոխություն, որը վերաբերում է նախադպրոցական հաստատությունների հաստիքացուցակներին, նրանց որոշակի ֆինանսական ավելացումներին պիտի արվի շատ մտածված, որովհետև այս հաստատությունները համայնքային ենթակայության են, և դա ճիշտ է, որ այդպես լինի, ֆինանսավորվում են համայնքային բյուջեներից, և եթե մենք փորձենք անել որևէ չմտածված բան, կարող ենք ուղղակի ստանալ մի իրավիճակ, որ մանկապարտեզների մեծ մասը կփակվի։ Մենք այսօր արդեն ունենք իրավիճակ, որ մեր համայնքների մի մասում մանկապարտեզները գործում են սեզոնային սկզբունքով, որտև համայնքային բյուջեն չի բավարարում, որ օրինակ ձմռան ամիսներին կոմունալ ծախսեր հոգան, և հազարավոր նմանատիպ խնդիրներ ունենք։ Մենք անցյալ տարի իրավիճակ ուսումնասիրեցինք, շուրջ 50 բնակավայրերում ունեինք մանկապարտեզներ նորմալ պայմաններում, որոնք չէին գործում, որովհետև համայնքային բյուջեն չէր բավարարում, որ գործարկման ծախսերը կարողանա հոգաբյուջեն։ Հիմա եթե մենք խոսում ենք օրինակ որևէ հաստիքի ավելացման կամ որևէ ուրեմն աշխատավարձի բարձրացման մասին, պիտի շատ հստակ պատասխան ունենք, ինչպես ենք դա ապահովելու, որպեսզի մի կողմից այդ պայմանները բարելավենք, մյուս կողմից մանկապարտեզները չփակվեն, և հետևաբար այստեղ պետք է իրոք մտածված ֆինանսական սխեմա լինի։ Մենք այս տարի շատ մեծ ծավալի վերլուծություն ենք արել նախադպրոցական հաստատությունների ֆինանսավորման ծավալները ըստ համայնքների բյուջեների, և ունենք որոշակի առաջարկ, որը կարծում ենք թույլ կտա այս ոլորտում ավելի կայուն ֆինանսական ուրեմն տրամաբանություն ապահովել, չխախտելով համայնքային բնույթը հաստատությունների, և ես կուզեմ նման ծրագրերից մեկի մասին նշել, մենք այս տարի սեպտեմբերից արդեն սկսել ենք ֆինանսավորել երեխաների նախադպրոցական կրթությունը, սկսելով կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաներից։ Հաջորդ տարվա բյուջեում դրված է շուրջ 17,000 երեխաների նախադպրոցական կրթության ֆինանսավորում սոցիալապես անապահով ընտանիքներից։ Դա նշանակում է, որ այդ երեխաների կրթության համար կվճարի պետությունը։
Որտեվ գիտեք, նախադպրոցական հաստատությունները շատ հաճախ ծնողական համավճարի սկզբունքով են գործում, իսկ սա նշանակում է, որ այս համակարգը գնա լրացուցիչ ֆինանսավորում, որը կմեծացնի համայնքների հնարավորությունները նախադպրոցական հաստատությունները պահպանելու և շահագործելու պատշաճ պայմաններով։ Այստեղ ուղղակի պետք է այդ քաղաքականությունը տանել մտածված, որպեսզի, ինչպես նշեցի, մի ուրեմն գործողությամբ չբերենք ավելի վատ արդյունքի մեր մյուս սպասվող թիրախի նկատմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք։ Համեցեք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, իսկապես բավականին ծավալուն քննարկում ստացվեց։ Ես կուզենայի անդրադառնալ մի հոդվացի, մի ոլորտի, ավելի կոնկրետ գիտական և գիտատեխնիկական հետազոտությունների ծրագրով ունենք շուրջ գրեթե 20% աճ, 4-7 միլիարդի, և ես կուզենայի, որ երևի թե պարոն Հայոցյանը ներկայացներ արդյունքներ ակնկալվող և թե ինչի վրա է այս ավելացումը ծախսվելու։ Շնորհակալ, ներկայացեք, պարոն Հայոց։ Շնորհակալություն, շնորհակալ եմ հարցի համար։ Ինչպես պարոն Դումանյանը նշեց իր ներածական խոսքում, այդ գումարները ծախսվել են մի մասը նախորդ այդ բարեփոխումների արդյունքում ձեռք բերված պարտավորությունների իրականացման համար, բայց ամենակարևորը այն է, որ մենք սկսել ենք ենթակառուցվածքների թարմացման ու մոդեռնիզացման ծրագիրը, ինչը ենթադրում է նոր սարքավորումների ձեռքբերում, այդ սարքավորումների տեղադրում գիտական կենտրոններում, դրանց բազայի վրա համատեղ օգտագործման կենտրոնների ստեղծում, ու որպես թվային ցուցիչներ, օրինակ ասեմ, որ նախորդ տարի այդ ծրագրի վրա ծախսվել է 1.35 միլիարդ դրամ գումար ու ձեռքաբերվել 28 սարքավորում, այս տարի երևի մի 4 օր առաջ ամփոփվեց ծրագիրը, գումարը ծախսված կազմել է արդեն 29 միլիարդ դրամ, նորից 28 սարքավորումա, բայց դրանց մեջ այդ խոշոր գիտական սարքավորումների մասնաբաժինը էապես ավել է։ Եկող տարվա համար արդեն պլանավորած է 4.2 միլիարդ դրամ ելես նույն համալիր ծրագրերի համար, որոնք այս անգամ արդեն ոնց որ կապիտալ ծախսերի բաժնում են գնացել։ Հիմա փորձում ենք սովորել, թե այդ հոդվացի հետ ոնց աշխատենք, այդ այնուամենայնիվ մի մասը դա է, մնացածը գնալու է հենց հիմա ամփոփման փուլում է գտնվում հեռավար լաբորատորիաների հիմնադրման ծրագիրը, ինչը ենթադրում է այդ արտերկրում աշխատող գիտնականների կողմից Հայաստանում լաբորատորիաների հիմնադրում, հայ գիտնականների եւ ոնց որ այդ լաբորատորիան համալրում։ Հենց հիմա մենք ունենք, եթե չեմ սխալվում, 52 հայտ, որոնց մեջ երևի թե 80%-ը ոչ հայազգի գիտնականներ են, այսինքն ու մեծ մասը Եվրոպայից, հա, այսինքն մենք ունենանք, հիմա ունենք 30 ծրագիր ֆինանսն ու մոտարապես, հա, 30-ի գումար հատկացված, մենք սա ուզում ենք անընդհատ բաց ծրագիր լինի ամեն տարի, ոնց որ մեծով սա այդ արտերկրի լավագույն փորձը Հայաստան բերելու մեթոդներից մեկն է, հա։ Մյուսը արդեն Հայաստանի գիտական համայնքում ինտեգրման ծրագիրն է, այս տարի ավարտել ենք, թե ամփոփել ենք, բայց որպես պիլոտային ծրագիր 5 հայտաշահել, որոնցից 4-ը օրինակ հայազգի են, 1-ը Ռուսաստանի քաղաքացի է, գիտնական, որոնք վերադառնում են Հայաստան, ու էլի այդ նույն ձևով ոնց որ լաբորատորիան հիմնում Հայաստանում։ Այս արդեն էլի նորից բաց կլինի, մենք ոնց որ սովորեցինք այս ընթացքում դրա վրա, եկող տարի արդեն ինքը բաց քոլա լինելու, ավելի խստացնենք պահանջները, ու ինքը ոնց որ տարին երևի 2 անգամ կամփոփվի։ Սա մյուս կարևորն է, մեկ էլ այդ աշխատակիցների վերապատրաստման ծրագրերն են ամենակարևորը, որ մեր հիմիկվա Հայաստանում եղած և աշխատող գիտնականների համար կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ ծրագրեր են լինելու աշխարհի լավագույն կենտրոններում վերապատրաստվելու համար, այս հատ թվային տվյալները կան, քանակական կանխատեսումները, հա, եւ այդ բանն է, այս տարվանից մեկնարկել էր արդեն, այս տարվա սկզբից սկսել էր այդ աշխատահարցերի սանդղակահարման ծրագիրը, որը մինչև 25 թվական պետք է աստիճանաբար ավելանա ըստ ատեստավորման ոնց որ տարակարգերի, հա, ու մի մասով էլ ավելացումը պայմանավորված է այդ մասով պարտավորությունների
սպասարկմանը։ Սենց երևիտը, եթե հավելան հարցեր կան։ Շնորհակալ ենք, համեցեք տիկին Ղազան։ Համեցեք տիկին Ղազան, դուք հետո բանվագեց։ Շնորհակալություն։ Գրեթե բոլոր ոլորտներին անդրադարձ եղավ ու մանրամասն խոսեցինք, բայց մի հարց կա, որի վրա ուզում եմ էլի երկու հարց կա, որոնց վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել, վստահ չեմ, թե հիմա այստեղ կոնկրետ արձագանքներ կարող են լինել։ Ուրախ եմ արձանագրել, որ հիմա նախարարությունը գտնում է ռազմավարությունների մշակման փուլում, մենք արդեն ունենք կրթության զարգացման ռազմավարությունը, շուտով կունենանք սպորտի, ապա եւ մշակույթի ռազմավարությունը, հաջորդ տարվա մեջ ամենայն հավանականությամբ կունենանք երիտասարդության օրենքը, եւ մի ոլորտ այնուամենայնիվ դուրս է մնում, պարոն նախարար, լեզվի վերաբերյալ քաղաքականությունը, մենք այստեղ խոսեցինք Հայաստանի եկած օտարերկրյա քաղաքացիների կամ օտար լեզվով խոսող մարդկանց մասին, ես չգիտեմ, մենք միասնական քաղաքականություն ունենք այն մասին, արդյոք իրենք սովորելու են իրենց լեզուներով ամբողջական կրթություն են ստանալու, թե միգուցե իրենց ավելի նպատակահարմար է սովորեցնել հայերեն եւ հայերենով սովորեցնել մնացած առարկաները։ Մենք ունենք օրինակ դպրոցում ներդրված տարածաշրջանային լեզուները, մենք ունենք պատկերացում, որ ապագայում բուհական համակարգում այն ուսանողները, ովքեր բազային կրթությունը ստանալու են հայերենով, հայերենը նրանց համար պարտադիր չի լինի։ Մեր Սփյուռքի հանձնակատարի գրասենյակը համենայն դեպս կառավարության ծրագրում եւ մեր խոսակցություններում նշում է, որ արևմտահայերենի հայերենի հետ կապված որոշակի օրենսդրական ռեֆորմներ է անելու։ Ի վերջո գիտական լեզվական ծրագրավորման խնդիրը նաեւ գիտական պլագիատի խնդիրը, Հայաստան միացած է ազգային փոքրամասնությունների խարտիային, հաշմանդամություն ունեցող անձանց խարտիային, կոնվենցիային, որոնք նույնպես լեզվական բաղադրիչ ունեն, եւ այս ամենը համակարգված մի տեղ ռազմավարական փաստաթղթի մեջ, թե ոնց ենք վարվելու, չունենք, ամեն հարցը առանձին-առանձին տեղային լուծումներ է ստանում, այսինքն այս դպրոցների հետ կապված ունենք տեղային լուծումներ, արևմտահայերենի հետ կապված հրաշալի նախագիծ ունի հանրային հեռուստատեսությունը, հիմա շնորհակալություն հայտնեմ, հետո առանձին խոսք չվերցնեմ, այդ կարող ենք Հայաստանում չենք զգում, բայց ավանդական Սփյուռքի համար պարոն Մովսիսյան շատ կարևոր նախաձեռնություն է այդ միջամանոց լուրերի թողարկումը։ Եվ այս մասով ես կուզենայի հասկանալ, արդյոք նախարարությունը նախատեսում է, որտեղ քաղաքականություն մշակող մարմինը ի վերջո ձեր ենթակայությանը նախատեսում է արդյոք լեզվի ռազմավարություն մշակել, թե ոչ, որտեղ ես տեսա, որ վերջի տարիներին երկու անգամ փորձ, վերջի 4 տարիներին երկու անգամ փորձ ունեցել ենք, բայց իդրաֆտում մնացել է, ձախողել ենք ու ամբողջական չունենք, հետո այդ փաստաթղթերն էլ կիսատ պռատ էին իմ դիտարկմամբ, որ երևի դրա համար մինչև վերջ չեն գնացել։ Եվ մյուս մասով երևի պարոն Հայությանը սրան արձագանքի, պարոն Հայության, այս միասնական չափորոշիչները գիտության, դրա հետ կապված խնդիր են տեսնում հումանիտար ոլորտի գիտնականները եւ հատկապես հայագիտական ոլորտի գիտնականները, եւ ես հիմա դետալային չեմ ուզում այս մասին խոսել, բայց ես վստահ եմ ձեր ուշադրությունն են դրա վրա հրավիրել, չգիտեմ արդյոք ինչ որ բան արել եք թե ոչ, բայց համենայն դեպս ինձ համար հիմնավոր են եղել այն իրենց փաստարկներ, որ տարբերակված մոտեցում պիտի լինի բնագիտական եւ հատկապես բնագիտական ոլորտի գիտական չափանիշների եւ հատկապես հայագիտական ոլորտի գիտական չափանիշ չափորոշիչների միջեւ։ Այս մասին խոսակցություն եղել է թե ոչ, կամ քննարկում, կամ ինչ որ մտքեր կան թե ոչ, եւ եթե ոչ, ես առաջարկում եմ այստեղ շատ հանգամանալիս եւ դետալային չքննարկենք, հետո այս հարցին նորից անդրադառնանք։ Շնորհակալություն Տիկին Ղազարյան, փորձեմ երկուսին էլ ես անդրադառնալ, որտեղ ինձ համար շատ կարևոր հարցեր եք տվել, հետո թվային եւ այլ չափորոշների մակարդակով պարոն Հայությանը։ Գլոբալ մոտեցումները լեզվի հետ կապված, շնորհակալ եմ, դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ ինչ նուրբ հարց է դա, շատ նուրբ, եւ հիմա ես ձեզ ավելի ինքս ինձ հարցնամ ու պատասխանեմ, գոհ ենք մենք այսօր մեր լեզվի կոմիտեի այսպես գործունեությունից, ոչ թե անձերից, այլ ընդհանուր, այն ոլորտով ինքը ծածկում է, այն պրոցեսը, որ գնում է, չեմ անձնավորում, անձերից գոհ ենք, բայց ընդհանուր գործից ոչ, տեսնենք, որ կա խնդիր, խնդիրները ավելի շատ են, քան պատասխանները, փորձում ենք, հենց հիմա իմ սեղանին դրված է որոշակի մոտեցում, որ երկար ժամանակ մենք փորձում ենք այդտեղ աշխուժություն մտցնել, նորություն անել, բայց ինքը ոնց որ թե
Կապակցված է բազում տարբեր խնդիրների հետ, որ մի տեսակ արգելակ է դառնում այդ ճանապարհին։ Բայց ասեմ, որ այո, մենք կարող ենք համարել ամենօրյա ռեժիմով, բայց որ ասեմ, էֆեկտիվ հիմա ռազմավարություն կդնենք Սեղանին լեզվի հետ, գիտեք որ չկա, բայց կա փնտրտուք, հա՞։ Հարցը, այո, այո, նախատեսում ենք եւ ընդհանրապես մի հատ պետք է հասկանալ, արդյոք լեզվի կոմիտեի ճիշտ հասցեն ԳՄՍ-ն է, թե ոչ։ Ես էլ ստեղից պետք է սկսել, որովհետեւ լեզվի կոմիտեն դա մի քիչ ուրիշ խնդիր է։ Դե մյուսը Վարչական կրթության եւ ճիշտ մասին օրենքը, որ ընդունվի, այնտեղ մենք բուհերում եւ այլն այդ տարբեր կարծում եմ խնդիր չենք ունենալու օտարալեզու կրթական ծրագրերի ներդրման հետ կապված, ավելին հայոց լեզվի քննությունը այլևս գիտեք, որ նախատեսում է պարտադիր եւ այլն, ինչ վերաբերում է հայագիտական հետազոտություններին, այս հարցը շատ է խոսվում։ Մեր գլոբալ մոտեցումը այսպիսին է. հայագիտություն կլինի, բնագիտություն կլինի, ցանկացած այլ ոլորտ կլինի, ինքը պետք է միջազգային չափանիշներին համապատասխանի, ինքը պետք է տպագրվի միջազգային ընդունելի հանդեսներում։ Մենք բազում հայագիտական աշխատանքներ ունենք, բազում, մեր լավ հայագետների կողմից խնդիր չկա, կրկին անձերից դուրս ենք խոսում, խոսում ենք սկզբունքների եւ չափանիշների մեջ, որոնք գրում են միայն հայերեն, չի թարգմանվում այլ լեզվի, մենք գրում ենք մեր մասին, առանց արտասահմանցի գործընկերոջ հետ համահեղինակություն կամ մասնակցային, եւ սա խնդիր է։ Մատենադարանը ունի շատ լավ փորձ այդ ուղղությամբ, հրատարակել են օտարալեզու բարձրորակ հրատարակություն եւ շատ լուրջ հետազոտություններ, որը ներկայանալի է աշխարհին, բայց մենք ունենք բազում աշխատանքներ, որոնք իրենց արժեքով արժեք են բնականաբար, բայց դե հայերեն ու հեղինակները միայն հայ, հասկանում եք, այստեղ մենք խնդիր ունենք, մենք գերում ենք այդ թվում մեզ համար, բայց ոչ միայն մեզ համար, մենք գիտական պրոդուկտը հասցնենք աշխարհին, իսկ աշխարհին հասցնելու այդ կենտրոնները, դրանք այդ միջազգային չափանիշներով հրատարակումներ են։ Մեր հայագետների շատերը, հումանիտարներից որոշ շատերը, այստեղ խնդիր կա, օտարալեզու տպագրությունների խնդիր ունենք։ Հիմա կոնկրետ ինչ չափանիշներ բնագետներին, պարոն Հայոցյան, հիմա չափանիշների համեմատական միգուցե անեք։ Այո, շնորհակալություն, ինչպես պարոն Դուբարյան նշեց, գլխավոր քաղաքականությունը ոլորտում այդ միջազգային տեսանելիությունն է, որ արձանագրված է եւ կառավարության ծրագրում եւ հայտարարված է դրա մասին շատ բազմաթիվ անգամներ։ Ես որպես օրինակ եմ, հա, ուզում բերեմ այդ նույն հայագիտություն կամ հասարակական հումանիտար գիտությունների առումով, նույն Էստոնիայի հետ, հա, եթե համեմատենք, մոտարապես նույն քանակի գիտնականներ ունենք, բայց հասարակական գիտությունների ոլորտում միջազգային հեղինակավոր թեմաներում 14 ու 7 անգամ ավելի շատ հրապարակում ունեն, այսինքն վերջին 10 տարվա ընթացքում, հա, այսինքն որ լրիվ նորմավորվի, 3633 հոդված իրանք ունեն, 246 մենք հասարակական գիտությունից, իսկ հումանիտար գիտություններից, որ արդեն այդտեղ էստոնագիտությունն է մեջը մտնում, բանա մտնում, հա, այդ նույն ոնց որ խնդիրների, անալոգ խնդիրներ իրանք էլ ունեն, հա, ոնց որ մեր մոտա լեզվի պահպանության, ինքնության եւ այլն եւ այլնի, 1882 հոդված իրանք ունեն, 166 կարծեմ մենք ունենք, այսինքն 11 անգամ էլ ստեղ ավել, այսինքն որևէ ձև միջազգային տեսանելիությունը, միջազգային հրապարակումների պահանջը չի հակնդեմ գնում այդ գիտության լինելիության կամ այլ բանի հետ։ Մյուս մասով պահանջները, այո, դրվել էին հավասար բնական գիտությունների հետ միասին, իհարկե, բայց միայն բանով, հումանիտար գիտությունների մասով իրանք մի քիչ գիջեցվեն, բայց եւ ոչ երբեք ազատվեն այդ միջազգայնության պահանջից, որովհետեւ միջազգայնացումը եւս կարևորագույն ոնց որ հանգամանք է, հա, գիտությունը միջազգային երևույթ է առհասարակ ինքն իրանով, իսկ հայագիտությունը ինձ թվում է առավել եւս պետք է միջազգայնացվի, որովհետեւ մենք
մեզ համոզելու այդքան շատ բան երևի թե չունենք, հա։ Դենց, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինձ թվում է հարցից հետ կապված մի քիչ թուրեմ բռնում, կար հարցը նախ այն մասին էր, որ չեմ հիշում 6-եր, քանիս էր գիտական հրապարակում 1 տարվա ընթացքում, այդ իրականում այդ հետազոտությունների հետ կապված ծավալն է շատ, ես ինքս մի քիչ զբաղվել եմ մինչև քաղաքականությամբ զբաղվել, գիտեմ, որ կարող է մի նորմալ հոդվածի համար մի քանի տարի պետք լինի, եւ երկրորդը էս ուղակի էլի ձեր բան Ես ընդհանրապես դեմ չեմ, էլի մանավանդ համոզելու մասով, բան չգիտեմ, գիտությունը համոզելու ինչքան բան ունի, ֆունկցիա ունի, դեմ չեմ, որ միջազգային գիտական հրապարակումներում հայագիտություն տեղ գտնի, ուղղակի առանձնահատկությունը, որ հասկանք, մի օրինակով կարամ ասեմ, մեր սահմանած չափորոշիչներով Հրաչի Աջարյանի արմատական բառարանը հայերենի գիտական արդյունք չէ։ Այսինքն չենք հաշվի, եթե նա հիմա գրեր, մենք չենք հաշվի ու պլյուս չենք դնի իր աշխատավարձի վրա, դա չէր անդրադառնա։ Բայց իմ կարծիքով դա աշխարհի ամենալավ գիտական արդյունքներից մեկն է անհատների աշխատանքի մակարդակում, որովհետև ես ինչքան գիտեմ, ամբողջ աշխարհում դա ակադեմիաներն են անում։ Շնորհակալ։ Ճասեք հետո համագծ եմ դուք էլ։ Նույն Հրաչի Աջարյանը հոդվածներ ունի արտերկրում, էլ այսինքն ի տարբերություն, հա, այսինքն այդ իր այդ ոնց որ ամփոփ իր աշխատությունը այդ մասով մենք ունենք օրինակ ժամանակակից էլի լեզվաբաներ, որոնք տպել են հիմա նույն ձևի աշխատություններ արդեն դրսում, հա։ Այդ է չի իհարկե, 6 հոդված մի տարում չի, 6 հոդված 5 տարում էր, այսինքն տարին մի հոդվածի մասին է խոսքը գնում, բայց էլի դիճացվել է մոտարապես 0.5 գործակցով, հա, բնագետների համար։ Այսինքն այդ մասով ոնց որ բանը արվել է, մոտակայքում կշրջանառվի էլ այդ ծրագիրը նորից արդեն վերանայված, ոնց որ ամեն ինչ նորմալ է կարծում եմ, բայց իրանք էլ իրանց մասով պետք է աշխատեն, էլ է։ Համեցեք, պարոն Մագարյան։ Շնորհակալություն։ Ես այն կարծիքին եմ, որ ցանկացած Պարագայն պետության զարգացման տարբեր ընթացքում ակտուալ են դառնում տարբեր խնդիրներ։ Հիմա որ մեր գիտությունը ֆինանսավորում ենք եւ ավելացնում ենք ֆինանսավորումը տարեստարի, դա միայն ուրախացնում է։ Բայց նաեւ կուզենայի, որ մենք պետական հստակ այսօրեական խնդիր դնենք գիտության առջև, գիտնականների առջև։ Մասնավորապես մենք ընդամենը սեպտեմբերի 12-ին ագրեսիա ունենք մեր պետության նկատմամբ, դրանց առաջ 44-օրյա պատերազմը, եւ մենք արդյոք գիտության առաջ դնում ենք այդ խնդիրները։ Այո, ռազմարդյունաբերության կարևորագույն խնդիրն է, բայց մշակումները դա գիտնականների կողմից պետք է արվեն։ Եվ մենք, օրինակ, հակաօդային պաշտպանության միջոցների խնդիր դնում ենք գիտության առաջ, որպեսզի գտնենք արդյոք հնարավոր չի այս անօթաչու թրչող սարքերի ուղեղներն անջատել, կարողանալ ստեղծել այնպիսի հնարավորություններ, որ մեր բանակը անվտանգ միջավայր ունենա։ Այսինքն վստահ եմ, որ անհնար է, որ մեր գիտնականներ դրա մասին չմտածեն։ Ես նույնիսկ հանդիպել եմ ակադեմիայի ղեկավարության հետ, քննարկել եմ, եւ իրենք նշել են, որ ունեն այդ պոտենցիալը։ Այսինքն մենք, ես նաեւ ասեմ, որ զուտ մի բան է, որ գիտությամբ գիտականորեն դա մշակել, բնականաբար այլ պայմաններում պետք է դա դառնա պրոդուկտ։ Դա բոլորիս է հասկանալի, որ մենք չունենք այն ռեսուրսները, այն լաբորատորիաները, որ կարող ենք այդ փորձարկումները անել, բայց մենք կարող ենք միտք գտնել, օրինակ ցանկացած եվրոպական երկրի լաբորատորիայում դրա փորձարկումների շարունակությունը եւ պայմանագրային հիմունքներով աշխատանքները շարունակել եւ արդյունք տալ։ Այսինքն մենք մի ռեժիմ, երբ որ պետությունը խաղաղ պայմաններում է, մեկ խնդիրներ ունենք, այլ խնդիրներ ունենք, երբ որ պետությունը նաև վտանգներ ունի, եւ մենք ձևակերպում ենք մեր խնդիրը որպես պաշտպանական համակարգներ ունենալու կարևորագույն էտապ, որովհետեւ ոչ ոք չգիտի վաղը ինչ կլինի։ Արդյոք մենք տեսնում ենք, որ հնարավորություն կա կամ պետք է ձևակերպել այս խնդիրը գիտության առջև, թե ոչ։ Շնորհակալություն։ Լավ, խնդրեմ, պարոն Հայացյան, դուք ասեք։ Հա, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում դուք շատ ճիշտ բառով եք բնութագրում, դա մշակում բառն է, այսինքն գիտությունը ինքը ընդհանրական ոնց որ տերմին է, ինքը իր մեջ ներառում է գիտական հետազոտություններ եւ փորձակոնստրուկտորական մշակումներ։ Փորձակոնստրուկտորական մշակումների մասով Հայաստանի Հանրապետությունը առանձին բյուջե ունի, հատկապես պաշտպանական ոլորտի համար, ՏԲՏ նախարարության կազմում գործող ռազմարդյունաբերական կոմիտեի
բյուջենա, իր միջոցով հատկացվող, որոնք գնում են արդեն փորձակոնստրուկտորական աշխատանքներին, 6.8 միլիարդ դրամիջափով արդեն է տեղագնում, հենց այդ ձեր ասած տարբեր տեսակի խնդիրների փորձարկման, պրոտոտիպերի, մոդելների մշակման համար, հա? Ակադեմիական ինստիտուտներում միգուցե կա այդպիսի պոտենցիալ, բայց ակադեմիական ինստիտուտները ֆունդամենտալ ոնց որ գիտության բաղադրիչ են, մենք իհարկե փորձում ենք իրանց այս բաներով տանել մի քիչ կիրառական խնդիրների դաշտ, բայց այնուամենայնիվ ոնց որ այդ փորձարական մշակումները արվում են այդ մի քիչ ավելի մասնավոր փորձակոնստրուկտորական կամպանիաների մոտ, հա։ Իսկ ինչ վերաբերում է այդ եվրոպական լաբերի հետ համագործակցելուն, ստեղ իրականում իմ նախորդ նշածի շրջանակներում մենք այդ եվրոպական լաբերը երբեմն ավելի լավը հիմա Հայաստանում ենք արդեն հավաքում, ինքը փուլ առ փուլ այդպես շրջիկ ծրագիր է, հա, տարբեր գիտության ոլորտներում մենք գերհագեցած սարքավորումներով կենտրոններ ենք սարքելու, այդ կենտրոնները ոնց որ լինելու են համատեղ օգտագործման, այսինքն իրանցից տարբեր կազմակերպա կան ձևի ոնց որ կազմակերպությունների օգտագործման տարբեր պայմաններ կլինեն, հա, մասնավորը մի պայմանով կօգտվի, պետականներ այլ պայմանով, կրթականներ այլ, ու մենք դրա ոնց որ օրինակը ինձ թվում է այկող տարվա կեսերին կունենանք նյութագիտության մասով, որտեղ շատ-շատ սարքավորումներ են կուտակվել, երևի թե գումարային մի 6 միլիոն դոլարի կարգի, ու ընդեղ արդեն Երևանի պետական համալսարանի ու պոլիտեխնիկի հետ համատեղ ամբիոն է բացվելու, ընդեղ լիքը երիտասարդներ են արդեն հավաքվել այդ ամեն ինչի շուրջ, ու նաև միջազգային համագործակցություն շատ մեծ ոնց որ հնարավորություններ են բացվել, ու սենց փուլ առ փուլ գիտություն առ գիտություն կգնանք, հա։ Շնորհակալություն, շատ կարճ ուղղակի, պարոն Բագրատ, ընդհանրապես երբ որ խոսում են գիտության մասին, բնականաբար պետությունն այս գումարները, որ բյուջեն ավելացրել է, ակնհայտաբար պահանջներն էլ, այսինքն չափելի արդյունք են ուզում, հենց այդպես չեն բանանում, և այդ չափելիությունը այդ խիստ այդ ատստավորման կարգերն են, որը աշխատավարձի վրա է ազդում, իսկ հաշվետվողականության առումով այդ հրապարակումները և այն արդյունքները, որ իրենք արձանագրում են, գիտությունը ունի կա փորձարարական ուղղություն, որի մասին դուք խոսում եք, փորձարարական, այսինքն արդյունք շոշափելի, և կան որակական հետազոտություններ, տեսական հետազոտություններ, ցավոք սրտի առանց դրանց չի լինում փորձարարական գիտություն, բայց այդ որակական և տեսական ուղություններն են, նրանք շատ կարևոր են, բայց նրանց արդյունքը կարող է լինի 10, 20, 30, ես չգիտեմ, այս հեռախոսը, որ հիմա բոլորս ես կրում ենք, սրա հիմնական արդյունքները առաջին երևի 60-ական թվերին է, սրանից մոտ 60 տարի առաջ, առաջի կիբերնետիկայի այսպես տարերը, որ մտան, խորհրդային շրջանում համարվում էր բուրժուական գիտություն, ասում էին ոնց կլինի արհեստական ինտելեկտ, դեցենց են ասում, որ խափեն մեր ժողովրդին, բայց կային խելոք մարդիկ, և նույն խորհրդային շրջանում շատ հրաշալի արդյունքներ ստացան, և այլն, և այլն, կարճ ասած չափելիությունը դա կարևոր խնդիր է և արվում է, շնորհակալ։ Համեցեք, կարճ չենք հասցնել, կարճ եմ ասում, զուտ հիմքերը ուսումնասիրելու համար, մենք ասում ենք գիտությունը տա է պրոդուկտը, բայց ներքևում մենք ունենք խնդիր բնագիտական առարկաների զարգացման, այսինքն մենք նայում ենք, որ մենք այս բազան այլևս հնարավորը կորցնենք, մենք այդտեղ խնդրում եմ, որ ուշադրություն բոլորս, ոչ թե միայն դուք, ոչ թե միայն պատմությունը, հիմա այդ ճանապարհի վրա ենք, էլի, չափորոշիչներից սկսում ենք, նախակրթարաններից ենք սկսում, որ այդտեղ մենք կարողանանք իսկապես ֆիզիկայի, քիմիայի մասնագետներին կարողանանք պատրաստել, այդտեղ մենք ձեր բարեկամներն ենք, ձեր կողքն ենք, գիշեր ցերեկ, ամեն ինչ, այդտեղ մեր ու ձեր չկա, դա բոլորինս է, շնորհակալ։ Շնորհակալ եմ, այլ հարցեր ձեզ չկա, պարոն նախարար, հարգելի փոխնախարարներ, շնորհակալ ենք ներկայացման համար, այսքանով ձեր հատվածը բյուջեի ավարտում ենք, դուք ազատ եք, ձեզ չզբաղեցնեն, կարող եք գնալ։ Պարոն Հովանեսյան, խնդրեմ դուք ներկայացնեք Սփյուռքի գործ